ինչ պետք է մտածենք։ Մեր միակ զավակը էլ չկա։ Մենք պիտի ապրենք։ Այո, պետք է ապրենք։ Մերին էլ կարող էր ապրել, եթե մերից դժբախտ էր։ Շուտ վերադրեք, բարակացեք։ Չադրեք! Չադրեք ելեք բուրգից։ Չեմ հասկանում, ի՞նչ խնդիր կա։ Բարև ձեզ։ Մենք եկել ենք մեր երեխային տանելու։ Ես կխնդրեի, որ դուք դրսում սպասեիք։ Դուք ինձ չասեք, թե ես ինչ անեմ։ Գուցե դուք համոզեք, բայց չի լինի, եթե մենք առանձին խոսենք։ Այդպես ճիշտ կլինի։ Ես ոչ մի տեղ չեմ գնա։ Արդյունքները մեզ ոտ են։ Ձեր աղջկա մահվան պատճառը հետ տրավմատիկ անիվրիզման է եղել։ Մենք ձեր անճոռնի բառերից ոչինչ չենք հասկանում։ Տիկին, ես կխնդրեի մի փոքր հարգանքով խոսել։ Իսկապես ձեր ասածից բան չհասկացանք։ Ձեր աղջկա ուղեղում այ անոթ է պայթել եւ մահը վրա է ասել դրա հետևանքով։ Գոր, կարող է հարցիս համար ճիշտ բաց չեմ ընտրել, բայց պետք է հարցնեմ, որ իմանամ իմանելիքը։ Ասա, ինչ կապ է։ Դե դուրոթի համար իմանամ ինչ պետք է անեմ, ինքը էլ է մեզ պետք, հա։ Դե մերին, որ հիմա չկա։ Երբ կարող ենք մեր երեխուն տանենք։ Ինչ որ մեկից թույլատվություն չպետք է հարցնենք, մենք մեր երեխուն հենց հիմա կտանենք։ Սպասեք, մի բան եմ կա։ Էլ ինչ կա։ Ես ձեզ խորհուրդ կտայի, աղջկան փակ դագաղով հողին հանձնեիք։ Ով ասա, ով ասա Ռոբերտ, որ իրեն նման իրավունքներով վերապահում։ Ձեր աղջկա դեմքը վնասված են։ Եվ լավ կլինի, որ նրան այդպես չտեսնեն։ Բայց անկեղծորեն ասած, եթե լավ գրիմանեն գուցե եւ ինչ է կարել աղջկաս հետ։ Որքան ես հիշում եմ, իմ աղջկա երեսին ոչինչ չկար։ Ասում էի ջի, որ ես անխիղճ մարդկանց մոտ պետք չի թողնել մեր երեխային։ Դե հերցման ժամանակ գլուխը բացել են եւ դեմքը։ Ռոբերտ, մենք հենց հիմա մերից տանում ենք, հենց հիմա։ Հավատացեք, տիկին, ես չէի ցանկանա, որ դուք նրան տեսնեիք այդպես փոփոխված։ Ես կտեսնեմ երեխուս, ու ոչ ոք ինձ չի կանգնեցնի, լսում եք։ Իսկ ինչ շանսեր կան, որ Էլենին կարդարացնեն։ Լավ աշխատելու դեպքում կհասնենք դրան, բայց նախ պետք է իմանանք ավելի կոնկրետ, ինչի՞ս է վրա հասել Մերի մահը։ Մահվան դիագնոզից շատ բան է կախված։ Իսկ Էլենն իրոք հանգիստ ընդունեց Մերի անվան լուրը։ Սկզբում խուճապի մատնվեց, իրեն կորցրեց, հետո էլ քիչ-քիչ ուշքի եկավ։
Չեք կարա իմ ու իրա հանդիպումը կազմակերպեք։ Չէ, անեն Արինա։ Կարող եք հերախոսա զրույց ունենալ, բայց հանդիպում ոչ։ Չէ, ինձ հանդիպում էր պետք։ Ալբերտ, հիմա պետք է մասնակցենք մերի արարողություններին։ Ուզում ես ամբողի մեջ խայտառակ լինել, հա։ Բայց այդպես էլ հնարավոր չի։ Այո, այդպես հնարավոր չի։ Ես Ռոբերտին մեզ շատ պարզ հասկացրին, որ չեն ցանկանում տեսնել ու լսել։ Նույնիսկ պատրաստ են մեզ ոչնչացնելու։ Հավատաս թե չէ, բայց ես շատ եմ վախենում Գորիս համար, չվնասեն երեխուս։ Սոն ինչ, բայց ընտանիքիս մոտենալ վնասելու նպատակով ես ոչ ոքի թույլ չեմ տա։ Գուցե մտավախությունը անիմաստ է, բայց… Ամեն դեպքում Ջոնին կասեմ անվտանգություն ուժեղացնի։ Սյուզին էլ զանգեց, բացեր լինում աղջիկը, ասում է պարտադիր պիտի գնամ Էլայինց ցավակցեմ։ Դեռ պետք չի, դրանով նրան զայրուտն ավելի ենք շարժում։ Կրկությունս արդեն թույլ չի տալի դա անել։ Ով այս կինը, ինչ կապ ունի Մերի հետ, ինչի այն սենց ողբում Մերի իմա, երևի հարազատա, որ Սյուզենցից վրեժափորձում լուծել իմ հասկանալով։ Սյուզ, խնդրում եմ էլի, աղաչում եմ մի լացի, հերիքա էլի լացես, կոնքրետ նեղվում եմ, որ դու լացում ես։ Սոպ հետո ինչ, որ իմ ու Մերի հարաբերությունները վերջերս լավ չէին, բայց մենք տարիներ շարունակ քույրերի պես ենք եղել, ու հիմա այն փաստը, որ ինքը չկա, ինձ մեծ ցավ է պատճառում։ Ինձ էլ, Սևոյին էլ, Գորի մասին էլ խոսք չկա, Գորսիս աղերեխեքն էլ շոկի մեջ են, որ Մերին էլ չկա, ոչ մեկ էլ հաստատ չէր ուզում։ Աման դեռ չգիտի գնալու է, թե չէ, բայց ես հաստատ գնալու եմ, պարտադիր։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Եթե դու հիվանդանոցում լիներ ու էլ այնց արձակմանը ենթարկվեր, հաստատ սենց բորուն ցանկություն չէ իր հայտնի։ Զոզի։ Անկանենք Սյուզ, կուրսով կգնանք, կարող չեն նկատեն։ Սյուզի, բաված է, ես քեզ կօգնեմ։ Ես կարա։
պետքան չի, հետ ուզում եմ խոսել։ Ոպ, չեմ զարմանա, որ ես դիագնոզը մերի ծնողները փողով առած գրաստված լինեն։ Գոր մի խառուներ, մենք լավ կպատրաստվենք, ու ձեր կետակ կունենանք հիմնավոր խաղաքարտեր և կգնանք միջև վերջ։ Ոչ մի կերպ չես նահանջում, պապ։ Կան հանգամանքներ, որոնք կշարարկենք մեր օգտին։ Էլենն ըստ մանրամասների մասին պարտադիր չի, որ իմանա։ Ես գիտեմ նրան ինչ եմ ասում և ինչ չափը բաժնև։ Վայան ջան, Վայան ջան, ինչ լավ է, որ խելքդ գլուխը տայիք, իսկականից բան եմ ասում կոհեմ Աստված ջան։ Նինա, ես այստեղից պետքա դուրս գամ։ Հայելի իմանում նա, ինչ լավ անջան, որ իսկականից խելքդ գլուխը տայիք է, ես տենց գիտե, ես հավատում էի դրան անջան։ Հա։ Նինա, Ժորիկին ասա, որ ինձ այստեղից դուրս հանի։ Հա, բա ոնց պետի դուրս հանի, բա ինչ պետի անի, ոնց ասես, տենց է կգնեմ, ես ա կփոխանցեմ, այդ սա խեչ է ան, մերին էլ ընդեմ էրավ։ Ինչ եմ ասում, ես չեմ հասկանում, ինչ եմ ասում, դու ինձ մի ծննայի, հա, ես ծնդել եմ, տես, չեմ կարող մարդային խոսամ, անբազանբա խոսում եմ, հեսա դու որ հելնես, ես եմ պարկելու քո տեղը։ Մերին վաղուց էր մեռել։ Ինչ? Օվ, Նինա, ասում եմ մերին վաղուց էր մեռել, ես էլ թաղմանն եմ գնացել, դու էլ կայիր ոնց որ, չես հիշում։ Ես նորից եմ զգուշացնում, դիկիր, լավ կլիներ, որ դուք չտեսնեիք նրան։ Մենք ենք որոշում։ Ելա լավ մտածիր։ Ես երեխուս պիտի տեսնեմ։ Սրա ջոգելով ես ով եմ, ինձ որպես ինչ ա վարձել, չէ, չէ, ձև չի, ես մեռել տանող չեմ, չնենց ինչ տանող, գողացող, սրա ջոգելով ես մեռել գողացող եմ։ Սաց արդեն այս վիճակում եք, իսկ պատկերացնում եք, թե ինչ կլինի, եթե… Մի խնդրան ձեզ։ Այո։ Խորուվ տալ է հեշտը։ Ահա։ Պետք է տաղը չում ասնում։ Ինչ է կավակվել գլխիս, գնացեք, Ռոբերտ, Ռոբերտ։ Մա կանչեմ նրան։ Դրա ինչին ա մերի իդիակը, որ ինձնից էլ պահանջում ա գողանալ, ես չեմ կարա այդ անեմ, հետո ինչ որ սաղին առել ա ու համարի այն ձանից աշխատանք չի պահանջվելու, մենակ եմ, որ դիակը տանելու եմ հարազատների կթիտակից, արդեն շատ վատ ա։ Այն էլ մերի իդիակը, ես այդ մարդում ճանաչել եմ, հետը շփվել եմ, այ քեզ փորձանք։ Գնացեք, դուք
դեռ լավ չեք։ Բժիշկն ասաց, որ միջավարժ մնամ ձեզ հետ։ Ես չեմ մեռնի։ Ասացի գնացեք։ Գնացեք։ Եթե ձեր կարիքը լինի, կկանչեք։ Լավ, հիմա բժշկին կասեմ, թող մոտենա։ Ոչ։ Մենք կտեսնենք բժշկին։ Դու գնացեք ձեր գործին նայեք։ Ինչ տեսակ չարու մարդ ասես ապրում այս աշխարհում, իսկ մերիս աշխարհած պատկացային Էլա վատ եմ, մի հիշացրու։ Իսկ ես վատ չեմ, ես մեռած եմ, Ռոբերտ, ինչի ենք ապրում։ Էլա, ես տղաների կկանչեմ, թող ես տուն տանան, ես կմնամ այստեղ, տեսնի մի չեմ։ Մերիս ոչ ոք չպետք ա տեսնի։ Էլա, ինչ ես ուզում ասած լինես։ Մերիս, թաք հողի կհանձնենք։ Ինչի, ինչի անկած մտքափոխվեցիր։ Չեմ ուզում երեխուս այլանդակված դեմքով տեսնել։ Բժիշկը խոսեց թեթևակի փոփոխության մասին։ Նա չասեց, որ դեմքը այլանդակված է։ Ինքս էլ չեմ ուզում Մերիս տեսնել այդ չորս տախտակի մեջ։ Ստիպված ենք էլ, չեմ պատկերացնում, թե դա ոնց պետք անենք, բայց պետք անենք։ Եթե ի վիճակի չեղանք, Մերիս, դեմքը բացած տեսնել, ապա ինչպես պետք ա տեսնենք դագաղի մեջ։ Հասկանում եմ, բայց քո ասած տարբերակ դեռ փրկություն չի։ Սա կյանքները սպասումով պիտի ապրենք։ Իմ ուզածնել հենց դա է, եթե նրան չտեսնեմ, կշարունակեմ ապրել։ Էլա, ոչ։ Հա, Ռոբերտ, հա, ես նրա մայրն եմ, ու դու պետք ա իմ կարծիքը հաշվի առնես։ Եթե չես ուզում, ինձ էլ նրա հետ հողին հանձնես։ Նինա, դու հիշողություն չունես։ Դրա համար էլ չես հիշում, որ մենք մերի թաղմանը մասնակցել ենք։ Բժիշկ ջան, տալսը, ոսկե աղջիկա, բայց մի քիչ խնդիրներում։ Այսա ձեր ասաց լավը, ես դե լապան չեմ տեսնում, շատ վատադաշ։ Դուք մի անհանգստացեք, հիմա ես ձեր բարեկամուհուն ճանապարհ կդնեմ, կգամ, լավ։ Հա, բայց կօգնեք, չէ՞։ Որ ասում եք, անպայման կօգնեմ։ Դե լավ, լավ, Նինա ջան, գնա։ Նինա ջան, գնա բժշկի հետ։ Նա քեզ կօգնի, որ դու հիշես, որ մենք մեր ընթանման մասնակցել ենք։ Վայ, Նինա, Նինա, երկուսով ենք եղել, ախր է, Էլենն էլ ա մեզ հետ եղել, հլե Էլենս սպիտակ հարսի շորերով էր, չես հիշում, նենց գեղեցիկ էր Էլենս, լավ, լավ գնա։ Տիկին ջան, դուք պարտիկ բժիշկը կօգնի ձեր բարեկամուհուն ամեն ինչ հիշել։ Դե, նստեք։ Նստենք։ Այսօր ենք ուրախ է։ Ինչ եք ասում, այդ ես ինչ պիտի ասեի Անոյին, որ ինքը տենց վատանար։ Բայց նախքան ձեր մտնելը, նա իրեն բավականին լավ էր զգում։
Հա ճիշտ եք ասում, այդ ատան հայտ էր։ Հեմ զոգանչ, ոնց համար պլուս լավ էր իսկ ատարից։ Չէ, հետ չէ լավ չեր, չեմ հասկանում, ինքը գիշ, ինձ ադրեք ժիտեղ։ Ասմա, մենք միասը գնասել ենք Մերիի թաղմանը, Իսուս կես Քրիստոս, հալը միատ էլ ասում, որ ես հիշողության հետ խնդիրներ ունեմ, պատկերացնում ես։ Դոք չես պտի պարկս վեիք ստեղ, ով չտեմ որ քունիս, ես քո տեղնա։ Ոնց թե ինչի։ Քեզ ով էր խնդրում, որ դու մորքուից ուտես բան ասեիր, հա՞։ Ես մերա քեզ ասել եմ, որ չասես։ Տոլն է ես չէ, դու էլ ինձ խորհուրդներ էի տալի, անոն պետք չի, որ իմանա Մերին մահացել է։ Դու գնացիր ասիր, հա՞։ Հաճես վրա տալիս։ Հասկացան Ժորիկ ջան, մեղավոր եմ, բայց ախր անոն, որ ես մտա Մեր անոն էր, այնքան լավ էր։ Ես ինչ իմանայի, որ այդ լուր ասեմ, ինքը դից պետք է գժվի նորից։ Դու իմ խելքն ասա, որ ես քեզ թողեցի այդտեղ մտնես։ Ախր դու չգիտես է, որտեղ ինչ ասես, որ պահնա ճիշտը։ Հա ինչ է սկսել, ինչ վատն ես, բայց դու մեղավոր եմ, հասկացանք, բայց ինչ կլինի, շունգ ես, օքանջդ եմ, չէ՞։ Գոնը այդ մի հիշացրու։ Ճահավորը, այստեղ կյանքը կանգ է առնում։ Դու ու այս ճաղերը, այս փտած պատերը, որոնք ես կրծում ու վայրկյան շուտ տանում են մահվան, աշխարից ու քեզ հարազատ մարդկանցից կտրված այստեղ ապրելը մահը։ Բայց ես այստեղ չեմ մնա, մամաս ինձ է սպասում, ես պետք եմ իրան, ես այստեղից պետք է դուրս գամ, ինչ է լինի չեմ հանձնվի։ Իսկ եթե ազատ չարցակեն, եթե ինձ մեղավոր ճանաչեն Մերիի մահվան մեջ, Տեր իմ Աստված, Մերին մահացել է, բայց ինչի։ Ես դասի գալու փոխարեն փակված է ինչ-որ կեղտոտ վայրը, ու դեռ պարզել չի նրա ճակատագիրը։ Են անխելք աղջիկն էլ իր մահով ավելի բարդացրեց երեխուս դրությունը։ Ես երեխիս մասին մտածելու, նրան օգնել փորձելու փոխարեն ընկել եմ մյուս աղջկաս որոնումներով։ Ուզում էի հայրություն անել երեխուս, ինչի եմ ձեռքերս ծալած նստել, ախր ծնողը հենց դրա համար է, որ պաշտպանի ու օգնի իր զավակին։ Իսկ ես խառնաշփոթը սարքեցի ու հիմա էլ ոչինչ չեմ անում երեխուս համար։
սուրցքումներով թարման ես բայց։ Չեմ ուզում թարմանալ։ Քանի օրի հատ չես գերի, խմի որ ուժասպար չլինես։ Չեմ ուզում։ Ռոբերտ նուրա, վերև չի բարձացի, զանգեմ։ Իրա համար էլ ածանր։ Մենք ոնց ենք մեր երեխուն հողին հանձնելու ու հետո շարունակել ապրել։ Աստված ուշ կտա։ Հիմա ինձ միայն վրեժ ուշ կտա։ Կարծում եք, հեշտ եմ մարզելու, չէ։ Ես էդ Էլենին սպանել եմ տալու։ Նա Բերդում Արնետի պես ասատկելու։ Ելա ավելորդ բաներ մի խոսի։ Նախ դրան եմ սպանել տալու, որ սիրելի փեսաս գլուխը պատե պատտա։ Հետո իրեն եմ վերացնելու։ Այկը տեսնեք, Ռոբերտիս աշխատած փողերը այդ սուրբ նպատակին եմ ծառայեցնելու։ Չոքում եք Մերին ինչքան չէր ուզում, որ գողնոյել են իրա հետ լինեն, որ մեղավ, որ իրանք իրեր չհասնեն։ Ճիշտ բանաս դու չխոսաս, հա։ Էդ ինչի, որ սխալ բանասի։ Լավ, երեխեք հանգստացեք, Մերին մահացել է, ու ինձ հիմա մեկնաբանություններ ենք անում։ Ահ, ձևեր է, դուք չեք ասում Մերին բոլորի ձեռը առնում, բոլորիս վերևից են նայում։ Էդ տենց է, բայց մենք ոչ մի անգամ մեկս մյուսից վատը չենք ցանկացել, էլ չեմ ասում մահվան մասին։ Երեխեք, սաղստել շոկի մեջ ենք ու չենք հասկանում, ինչ ենք խոսում։ Ինչ հասնենք դուրս ենք տալի, բայց դա չի նշանակում, որ Մերի համար չենք ցավում։ Մերին մեր հասակակիցներ, մեր ընկերոյ համար բոլորի համար ցավալի է։ Հետաքրիր է, գողը հիմա ինչ ազգում, ցավում է Մերի համար, թե ուրախ է, վերջապես ազատվեց նրանից։ Այս մամլո ասուտից է գրավել են Մերի հիմա ոնց որ պետք է քննարկելու համար։ Ոնց այդ արեք, ոնց է մեր ընկերը, այս ամենը ոնց է դիմանում։ Ասում եմ, չէ՞ մամլո ասուլիս է նրավիրել։ Պրոստը մոռացել եք, մեր ընկերոջ չէ, կանչեք։ Կամ էլ հրավիրել եք, ուղղակի մեր ընկերը ձեզ ուղարկել է, որ պետքն է։ Էդ ու մեր հետ եք գրում գորի ռեակցիան, Մերի մահվան հետ կապված։ Հարցրեք, կպատասխանենք։ Հարցրեք, հարցրեք, թող հանգար ձեր մեջ մութ բան չմնա, չնեղվեք, էլի։ Յուրաքանչյուրիս որպես համախոսեցու ցավ է պատճառում Մերի հետ կատարվածը։ Այդ նորմալ է, նաև նորմալ է, որ հենց ես որ ու հենց ես պահին դու քննարկում եք այդ ամեն ինչը, այդ էն է նորմալ, բայց զզվելի է։ Մերի Էլեն Գոր, ես երանգիրույն արդեն ձեր համար կինո է դարել, բայց չեք ջոգում, չէ՞ որ ես իրական մարդկաց իրական կյանքն է, ու պետք չի այդ ամեն ինչի մանրամասների մեջ խառնվել։ Իսկ չափից դուրս այդ հետաքրքրասերներին ասեմ, որ գորը ծանր ատանում ես ամեն ինչը, շատ ավելի ծանր, քան ձեզանից որևից է մեկը, ու նույն էլ կասեմ Էլենի համար։ Իսկ եթե մեկը մտածում է, որ Էլենը կապ ունի Մերի հիմավան հետ, դո ձեն անի, ես իրեն պատասխանը կտամ։ Ոնց որ, սյոպ, մենք տվեցինք, հա, մեր ընկերներին ուզող բոլոր հարցերի պատասխանները։ Ինձ էլ է պենց թվում։ Դե եթե կան ինչ-որ մարդիկ, ովքեր ուզում են ներկա լինել Մերի թաղմանարողությանը, խնդրեմ ասեք։ Գիտեք ինչ կա, հիմա ես պահին մեզ պտի վիշտը համախմբի, ոչ թե հետը քրքրասիրություն ու բամբասանքը։ Սյակ մենք ոչ որսով պարտադիր կմասնակցենք։ Դե տեսեք ինչա ոնց է, որոշեք, մեզ ասեք, ոլորով կգնանք։ Մամի, ես չեմ կարող չգնալ, անկախ ամեն ինչից ես Մերիին սիրում էի, ու նրա մահամեծ սավա ինձ համար, ես ինչ չեմ ների, եթե նրան հրաժեշտ չտամ։ Սյուզի, ես համաձայն եմ քեզ հետ, բայց հայրդ դեմ է։ Սանեսք, միգուցե Էլան մարդկանց ներկայությամբ իրեն մի քիչ սուսպ կպահի։ Չեմ կարծում, Եվա։ Էլ այնցավն ու վիշտը անճանաչելի են դարձրել, բայց մեր հանդեպ ունեցած իր թշնամությունը ինչ-որ տեղ արդարացի է։
դառնալի հետ կթողնի մեր ընտանիքի վրա։ Նրա մոր շուրթերից հավերժ մեր հասցեին անես կահնչելու։ Բայց Մերինը ինքն իրան սպանեց, ինքն իրան մահվան դրան հասցրեց, ու ծնողները իրա չպետք է ուրիշներին մեղադրեն։ Մենք դեռ չգիտենք, թե Մերիի մահը ինչպես կանրադառնա Էլենի վրա։ Մերին մահացել է։ Դինոն, պրիվետ։ Դե մի հատ արի ծոթ Եվան քեզ պաչի, շուտ արա։ Մերին մահացել է, դրա համար էլ Սյուզին լացում է։ Սակցությունից ինչ-որ բան ես լսել, բայց սխալ ես հասկացել, չկա տենց բան։ Չէ, Սյուզ, ես դեպիլ չեմ, ես լսեցի, ոնց բոլոր տասեցիք, որ Մերին մահացել է։ Հաբինա, Մերին մահացել է։ Մերին էլ չկա։ Ինչի ասեցիր, մամ։ Սյուզի, Բինան առանց մեր ասելու ամեն ինչ շատ լավ հասկանում է և տեսնում է։ Հետո ինչքան պիտի թաքցնենք։ Դա Սոն, тебя тоже уже нервы сдают. Եվջան, давно устали. Դու քեզ մի մեղադրիապեր։ Մեկա դու չէիր կար անենց անել, որ Մերին չմեռներ, մանավանդ որ ինքը ուզում էր մեռներ։ Մերին գժվել էր ապե, ցնդել էր, բայց մեկը, ես իրա համար լավ ավարտ էի ուզում։ Ապերդ ինքն էր համար վատ ավարտ ուզում, ու թեկուս կյանքի գնով, բայց ինքը հասավ իրա ուզածին։ Չգիտեմ, ապեր իմը վերջս ինչ ալինելու։ Լավ ալինելու, ապեր։ Հառաջին անգամ սենց վատ խապեց իր վերը, դաժը դու չհավատացիր քո ասածին։ Ինչ ասեմ, ապա ես էլ արդեն գլուխ չեմ հանում։ Ես էլ չեմ հասկանում, թե ես ուր ենք ընկել, ես ինչ քաոս է, ու ես քաոսից դուրս գալու ճամփեմ որնա։ Փոխանակ դուրս գանք, անընդհատ չգիտեմ ինչ խճճված ճանապարհների մեջ ենք ընկնում։ Հելուս չունեմ, Ֆելո, որ ճիշտն ասեմ, էլ չեմ ուզում պայքարեմ։ Երեսս պնդած գնում եմ, մեկ էլ մի հատ անանցանելի պատի եմ հանդիպում։ Որից անցնել չես կարում, չէ՞։ Շրջանցելու դեպքում էլ մի քիչ գնում եմ, հետո ավելի մեծ խնդրի առաջ եմ կանգնում։ Հոպարնում հետ այդքան երկար խոսում։ Համակարգից իրա ծանոթի, ուզում եմ Էլենին հանդիպեմ, բոլորին խառնել է իրար, ուզում եմ տենամ, խոսամ, հասկանամ ոնց է դիմանում ես ամենին, ապեր մեկը գժվում։ Ապեր փաստաբանի խոսքերից չես հավատում։ Ֆելո, ինչ ես կարամ տենամ Էլենի աչքերում, ոչ ոք բարերով չի կարա ինձ փոխանցի։ Այդ կոչվում է սիրո լեզու, ապեր։ Էլ ինչ սեր, ինչ սիրո լեզու։ Չէ, ապեր, սենց չեղավ, դու կոնկրետ զենքերդ վայր ես դրել, պետք չի։ Բարեկամ, հավատացնում եմ, խնդիրներ չեն լինի, ինք իրեն մարդավարի կպահի։ Որովհետև ինձ համար շատ բարդ եղավ այդ թույլտվությունը ստանալ։ Հասկանում եմ, անհնարինն ես արել։ Քեզ համար միշտ պատրաստ եմ, Ալբերտ, բայց նորից եմ ասում, հանգարց ոչ մի ավելորդություն թույլ չտա։ Չէ, չէ, կարվի այնպես, ինչպես ասեցիր։ Դե թող այդ պաստաբանի այդ պայմանովի կես ժամից ընդեղ լինեն։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ։ Չարժի, որ հանդիպի գա, մի հատ տեղեք պայի։ Եղով։
հիմա մի կողմացի։ Ինչի՞ որ դու բինային եղացնես։ Բինուլ, մի հատ Ջորջիկին ասա, որ ես քեզ չեմ նեղացրել ու դու չես վախենում ինձ հետ մենակ մնալ։ Ջորջիկ Սյուզին ինչի՞ նեղացրել։ Լսեցիր ընկեր ջան, դե հիմա գնա քրոջդ մոտ ու իրան էլ մենակ չթողես։ Ինա, որ նեղացնի քեզ, իսկ կկանչես։ Գողանում եմ մեկի դին, ում ճանաչել եմ, ում մեջ շփվել եմ, ես ես մարդ ու ծնողներին, չէ, ես ես ինչ ագա քրիստոնյական քայլի եմ դնում ու անունին չի դնում։